Ադրբեջանցին էին չի հետա կրում ոչ հանքավայրերը, ոչ նրանց ճիշտ կամ սխալ օգտագործում, ադրբեջանցները ուղղակի ցանկություն ունեն հպատակեցնելու արցախցիները։ Բայց ես վստահ եմ, որ դա նրանց չի հաջողվում։ Պատմության ընթացքում եղել են բազմաթիվ դեպքեր, երբ արցախցիները ցուցաբերել են բացառիկ կամք դժվարություններին ու նաև արհավիճներին դիմակայելու։ Այս անգամ էլ են դիմակայելու, ուղղակի թե ինչ գինենք վճարելու, դա է մի քիչ հարցական։ Ամեն ինչ կախված է Արցախի ղեկավարությունից, ինչպես կարողանան կազմակերպել այդ մարդկանց դժվարությունների հաղթահարման ուղին։ Դա շատ կարևոր հանգամանք է։ Ակնհայտ է, որ որևէ հույս Հայաստանի կառավարիչների նկատմամբ չի կարող լինել։ Բայց մենք վերջին անգամ 30 տարի առաջ ենք ունեցել այդպիսի կամք, վստահ եմ, այդ կամքը որևէ տեղ չի կորուսվել։ Հայաստանի իշխանությունները սլակները ուղում են Ռուսաստանի կողմ, նշելով, որ պարտավորություններ ունի ռուսական կողմը, քանի որ խաղաղապահ առաքելություն է իրականացնում։ Շատ պարզ բան կա, որևէ մեկը չի կարող մեր փոխարեն կռվել, որը մեկը մեր փոխարեն չի կարող բարդ խնդիրներ լուծել։ Այո, մենք ունենք դաշնակիցներ, այո, մենք ունենք բարեկամներ, բայց նրանք բոլորը կարող են իրենց պարտավորությունները, իրենց պարտականությունները, իրենց պայմանագրային պարտավորությունները կատարել։ Եթե մենք անենք դա, եթե մենք չանենք, ուրիշ ինչի պետք է գա մեր փոխարեն մեր հարցերը լուծի։ Որքան էլ նրանք լինեն մեզ բարեկամ, որքան էլ նրանք լինեն մեր դաշնակիցները, իրենք չեն կարող ամեն ինչ անել մեր փոխարեն։ Ձայնը խանգարում է, ձեզ չեմ լսում։ Ինչպես եք տեսնում քննի իրավիճակի հանգուցալուծումը, քանի որ ընդդիմադիրները նշում են, որ Հայաստանի իշխանությունը ձեռքերը լվանում է Արցախից եւ կարծես թե ինքնորոշման հարցը առհասարակ հանում է բանակցային սեղանից։ Եթե խոսք Հայաստանի կառավարիչների մասին է, նրանք չեն կարող լուծել Արցախի ճակատագիրը, նրանք չեն կարող վճռել, թե ինչ ա լինելու։ Եվ ակնհայտ է, որ նրանք, նորից եմ կրկնում, նրանք ուղղակի ձեռքերը լվացել են, նրանք հրաժարվել են պաշտպանելու այդ մարդկանց բնական իրավունքը։ Բայց թե ինչպես է լուծում, ինչպես լուծվեց 30 տարի առաջ, մենք գալու ենք դրան, հասնելու ենք դրան։ Շնորհակալ եմ։ Դժվարանում եմ ես ասել, թե այդպիսի կլինեն, թե չէ, որովհետև մենք վկա ենք այնպիսի իրավիճակի, երբ որ որոշումները կայացնում են օրվա խնդիրներից ելնելով։ Ես չեմ տեսնում գոնե մի 2-3-4 քայլ առաջ նայելու ցանկություն։ Դժվարանում եմ պատասխանել։ Ռուս խաղապահները մեղավորություն ունեն, պարոն նախագահ։ Ես այդ հարցին պատասխանեցի։ Մենք ասում եմ, որովհետև անընդհատ մեծում են նրանց դաշտը խաղաքարտերը։ Բայց այդ նույն կառավարիչները, որոնք դուք իշխանություն եք անվանում, կարող են մեզ ցույց տալ, որոնք են խաղաղապահների պարտականություններն ու պարտավորությունները։ Դուք որևէ տեղ տեսել եք այդ մասին ինչ ա գրած։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ
նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ինչ գրած է, իրենք կատարում են դա։ Եվ պետք չի սեփական խնդիրները բարձել ուրիշի վրա։ Այսինքն 4 տարի առաջ, 3 տարի առաջ մեղավորները նախկիններն էին, հիմա արդեն նախկիններին դժվար է մեղադրել, հիմա մեղադրում են խաղաղապահներին, մեղադրում են ռուսներին։ Այո, բոլորի ակնկալիքները ավելի շատ են Ռուսաստանից։ Բայց ցանկացած ակնկալիք էլ միշտ կողքից կարող են փչացնել, ինչպես փչացրեցին։ Ինչպես կարելի է ծաղրել քո դաշնակցի բարձրագույն պաշտոնյային, ինչպես դիմակայել, պայքարել։ Ուրիշ հնարավորություն պետք է։ Պատերազմից հետո անցել է 2 տարի։ Չէին կարող մի քիչ վերականգնել այդ բանակը։ Ամեն ինչ հակառակն են անում։